Մեր իշխանությունները պետք է հասկանան, որ ինստիտուտների հետ գործ ունեն։ Հերիք անձնավորեն, սրան չեմ սիրում, նրան չեմ սիրում։ Մենք ձեզ չենք ընտրել, չնայած ես եւ դուք իրենց չենք էլ ընտրել ընդհանրապես, ընդհանուր եմ ասում, հա, ես նույնիսկ ընտրություններին չեմ գնում, ցանկություն անգամ չունեմ։ Ընդհանուր առմամբ ժողովուրդը ձեր ընտրազանգվածը ձեզ չի ընտրել նրա համար, որ դուք սրան սիրեք, նրան չսիրեք, գնացեք ձեր տունը, ում ուզում եք սիրեք։ Քավ լիցի, այնքան հյուրանոցներ կա, ում ուզում եք գնացեք այնտեղ սիրեք։ Հարցը այդ չի։ Ոնց անենք, որ սրանք հասկանան, որ ներողություն ենք խնդրում իհարկե, ոնց անենք սրանք հասկանան, իրենք ինստիտուտների հետ գործ ունեն, չի կարելի թույլ տալ, որ Ադրբեջանի իշխանությունները այնպիսի պահանջներ դնեն, որը ապագայում, եթե հիմա սրա դեմը չառաք, չեք կարողանալու ընդհանրապես առնել։ Հիմա փաստ է, չէ, որ Արցախի մեր էլիտային դատում են, եւ ոչ միայն, այնտեղ ընդհանուր մեր բոլոր գերիների համար եմ ես այդ պահանջը դնում։